Ճիշտն ասեմ, այս խաղը вообще հետաքրքիր խաղ չէր, ահավոր скучный խաղ էր, вообще երկրորդ թայմը կարելի էր չնայել, բայց ես կփորձեմ ինչ-որ հետաքրքիր ձևի ձեզ ասեմ, որ դուք հասկանաք։ Առաջին թայմի սկիզբ, առաջին րոպեին Ալավեսը անկունային շահում ու պադաչ անում, ահավոր վատ պադաչ իրականում, բայց Մարկ Կասադոն որոշեց չերեսի բա իդեալական պաս տա, без комментариев։ Ընդե Մարկ Բերնալը չկարացավ գնդակը պահի ու без комментариев, ընդե արդեն уже ինչ կատարվեց, մենք գոլ ենք ուտում, Ժոան Գարսիան չկարացավ պահի, 1-0, սկսում ենք ավելի մեծ դավլենիայով խաղալ, Ռաֆինյան, Յամալը, Լևանդովսկին այսօր այդքան շատ պրեսինգ չէր անում, բայց էլի մի բան անում էր, էլի։ Այ Ռաֆինյան այսօր ահավոր ձևի շատ էր պրեսինգ անում, հալալ ա իրան, վերջապես վերադարձավ մեզ գեղեցիկ կուսնյատկի Ռաֆինյան, կոտրում էր սաղին։